Արփի Մեդիան ներկայացնում է։ Ողջույն, Արվեստի ուժը հաղորդաշարի շրջանակում, այս անգամ խոսելու եմ կին արվեստագետների մասին համաշխարհային և հայ կերպարվեստի պատմության մեջ։ Ինչ է կին արվեստագետը։ Արդյոք համաշխարհային արվեստի կերպարվեստի պատմության մեջ եղել են կին ստեղծագործողներ, կին արվեստագետներ։ Սա մեծ խնդիր է, որը սկսեց հետաքրքրել հատկապես կին արվեստագետներին և ֆեմինիստուհի կին արվեստագետներին 20-րդ դարասկզբից ի վեր։ Կին արվեստագետների անունները մոռացության են մատնված դարերի ընթացքում ողջ կերպարվեստի պատմության մեջ։ Այո, ցավոք դա այդպես է, և դարեր ի վեր, երբ ստեղծվել են տարբեր արվեստի գործեր, համաշխարհային նշանակության արվեստի գործեր, սովորաբար ներկայացվել են արական սեռի արվեստագետ ներկայացուցիչների կողմից, և, այսպես ասած, կանայք անտեսվել են կերպարվեստի պատմության մեջ։ Եվ հիմա էլ, երբ դիտարկում ենք համաշխարհային կերպարվեստի պատմության վերաբերյալ գրքեր, սովորաբար այնտեղ հանդիպում ենք առավելապես մեծ քանակությամբ միայն արական սեռի ներկայացուցիչների։ Եթե հանդիպում ենք նաև կին արվեստագետների, իրենք շատ քիչ տոկոսն են կազմում ամբողջ այդ գրքի, ամբողջ այդ պատմության։ Ինչու է այդպես։ Այս հարցը շատերին է հետաքրքրում։ Արդյոք կին արվեստագետները արժանի չէին արական սեռի արվեստագետների կողքին լինելու։ Միթե կին արվեստագետը այնքան ստեղծագործական ներուժ չի պարունակում և չի ստեղծում այնպիսի հետաքրքիր ու յուրօրինակ ստեղծագործություններ, որ իր տեղը զբաղեցնի համաշխարհային արվեստի կերտման այդ գործում, պատմության կերտման գործում։ Իհարկե, կին արվեստագետներ եղել են և եղել են միշտ։ Ուղղակի քանի որ համաշխարհային կերպարվեստի պատմությունը ստեղծվում է արական սեռի կողմից և առավելապես հետաքրքրել են տղամարդկանց այս աշխարհում, այո, տղամարդկանց աշխարհում, ինչ որ ասել այդպես է, հայր իշխանական կարգերում, սովորաբար միշտ արական սեռի արվեստագետներին է մեծ տեղ տրվել, և կինը հին ավանդույթների համաձայն եղել է միայն ընտանիքի մայր, երեխաներին դաստիարակող, ճաշ եփող, և իր միակ գործը սահմանափակվել է հենց տնային գործերով, և նա չէր կարող իբր տղամարդկանց հասու այդ արարման գործին վայել, ինչ որ աշխատանք կատարել, ստեղծել համաշխարհային նշանակության արվեստի գործեր։ Բայց նման կանայք եղել են, և եղել են կարելի ասել շատ, թեև այդպես չի ներկայացվում համաշխարհային արվեստի պատմության գրքերում, սովորաբար արվեստի պատմության դասընթացների ժամանակ կամ դասագրքերում նորից, այսպես ասած, մոռացության են տրվում հիմնականում կին արվեստագետների գործերը, և ներկայացվում են առավելապես համաշխարհային համբավ ձեռք բերած արական սեռի ներկայացուցիչների ստեղծագործություններ։ Կին արվեստագետներին նաև, այսպես ասած, անտեսում են համաշխարհային նշանակության և համաշխարհային համբավ ձեռք բերած թանգարանները։ Երբ մտնում ենք աշխարհի տարբեր թանգարաններ, շատ նշանավոր թանգարաններ, այնտեղ կարելի ասել 80-90%-ը նվիրված է տղամարդ ստեղծագործողներին, և կանանց ստեղծագործությունները այնտեղ շատ քիչ թիվ են զբաղեցնում։ Ահա, այսպիսի խնդիրներով սկսեցին զբաղվել հատկապես 20-րդ դարի արվեստագետ կանայք և արվեստաբան կանայք, որոնց մեծ մասը ֆեմինիստ էր։ Օրինակ, այսօրվա մեր թեմայի շրջանակում մեզ հետաքրքրական է այն հարցը, հիմնահարցը, որը տվեց Լինդա Նոչլինը, ամերիկացի հայտնի ֆեմինիստ, արվեստի քննադատ, ով 1971 թվականին հրատարակեց մի էսե, միթե չեն եղել մեծ նշանավոր կին արվեստագետներ, ահա այսպիսի հարցադրմամբ։ Եվ իսկապես, միթե չեն եղել նշանավոր կին արվեստագետներ, կին նկարչուհիներ, կին քանդակագործներ։ Այս հարցին պատասխանելու համար պետք է ետ գնանք դեպի նոր ժամանակների, այսպես ակունքը համարվող վերածննդի ժամանակաշրջան, Ռենեսանս, որը ձևավորվել է Իտալիայում և անցել արդեն եվրոպական այլ երկրներ։ Վերածննդի ժամանակաշրջանը հիմնականում լայն հասարակությանը հայտնի այնպիսի նշանավոր արական սեռի արվեստագետներով, ինչպիսիք են Լեոնարդո դա Վինչին, Միքելանջելոն, Տիցիանը և այլոք։ Ահա այս նշանավոր տղամարդկանց կողքին պատկերացրեք եղել են նաև կին արվեստագետներ, կին նկարչուհիներ, որոնց պատմությունը անտեսել է,
Բայց կարելի ասել Ջորջո Վազարիի գրքում, իսկ Ջորջո Վազարին 16-րդ դարի վերածննդի նշանավոր քանդակագործ, նկարիչ, ճարտարապետների, կենսագրությունների հեղինակն էր։ Նա իր գրքում պատկերացրեք երկու կին արվեստագետի, հատկապես երկու կին արվեստագետի վերաբերյալ թողել է հիշատակություն, թեև երկուսը չէին այն կանայք, որոնց նա անդրադարձել է իր գրքում։ Վերածննդի ժամանակաշրջանում է ստեղծագործել օրինակ Սոֆոնիս Բանգիսոլան, նշանավոր նկարչուհի, ում աշխատանքները հիացնում են ոչ պակաս, քան նույն Լեոնարդոյի, Միքելանջելոյի եւ այլոց գործերը։ Այո, նա կին է, բայց նա ստեղծագործել է ոչ պակաս, քան այդ ժամանակաշրջանի տղամարդիկ, ոչ պակաս ուժով, քան իր ժամանակակից տղամարդ արվեստագետները։ Ուղղակի մի խնդիր կար այն ժամանակներում կանանց մասնագիտացման հարցում։ Կանայք սովորաբար չէին կարողանում մասնագիտանալ արվեստի բնագավառում, դառնալ քանդակագործ կամ նկարիչ, ոչ միայն այն բանի համար, որ իրենք կին էին, այլ նաև այն բանի համար, որ կանանց չէին թույլատրում նման մասնագիտացման ձեռքբերմանը, որովհետև սովորաբար, օրինակ վերածննդյան Իտալիայում, արվեստ սովորում էին, կամ այսպես ասած արհեստ, որովհետև ավելի տեղին կլինի արհեստ անվանումը, որովհետև հին ժամանակներում, մինչ 19-րդ դար, արվեստը այն նշանակությունը չուներ, ինչպես մենք հիմա սովորաբար կոչում ենք այն արվեստ, արվեստագետ։ Նկարչությունը, քանդակագործությունը, արվեստի մյուս բնագավառները ժամանակին արհեստին հավասարազոր ուղղվածություններ էին, եւ նման օրինակ ստեղծագործություններ կերտողները, նրանք արհեստավորներ էին։ Եվ վերածննդի Իտալիայում, օրինակ, տարբեր քաղաքներում կային նմանօրինակ, այսպես ասած, արհեստավորների համքարություններ, գիլդիաներ, որտեղ կար վարպետ, արդեն մասնագետ վարպետ, նա ունենում էր աշակերտներ, այդ աշակերտները իրենց մասնագիտացումը ձեռք էին բերում, սովորաբար իրենց վարպետին օգնելով, այդպես ասած ստուդիա արհեստանոցի աշխատանքները կատարելով, նաև այլ աշխատանքներ, լրացուցիչ աշխատանքներ եւս կատարում էին, ամբողջ օրը, այսպես ասած, տքնաջան աշխատում էին, եւ կողքից, այսպես խորհուրդները լսելով կամ վարպետի աշխատանքը դիտելով կամ վարպետին օգնելով հենց այս կամ այն աշխատանքը կատարելիս ձեռք էին բերում նկարչի կամ քանդակագործի մասնագիտացում։ Եվ նմանօրինակ համքարություններում կանանց մուտք արգելված էր, աղջիկներին թույլ չէին տալիս տղաների տղամարդկանց հետ հավասար այնտեղ սովորել։ Եվ պատկերացրեք, այսպես ասած, մասնագիտական դպրոցներում, գեղարվեստական դպրոցներում շատ երկար ժամանակ նմանօրինակ խնդիր կար։ Արական սեռի ներկայացուցիչներին ավելի մեծ տեղ էր տրվում, քան կանայք, կանանց, այսինքն կանայք չունեին այն իրավունքները, ինչ որ տղամարդիկ։ Եվ դրա համար է այն թերացումը, ինչ որ չափով, որ կանայք, այսպես ասած, պատմության մեջ անտեսվել են։ Բայց այդ հին ժամանակներում եղել են նաև աղջիկներ, որոնք փոքրուց, պատանի տարիքից սիրել են եւ տրվել են արվեստի այս կամ այն բնագավառին, սովորաբար դա լինում էր նկարչությունը։ Եվ հասու էր այն աղջիկներին, պետք է նշեմ, որոնք հարուստ էին կամ իրենց հայրը կամ բարեկամը նկարիչ էր կամ արվեստի այլ, ուրեմն ճյուղի ներկայացուցիչ, որովհետև միայն նման ձևով իրենք կարող էին, այսպես ասած, հաղորդակից դառնալ նկարչությանը, քանդակագործությանը եւ այլն։ Օրինակ Սոֆոնիս Բանգիսոլան մեծահարուստի աղջիկ էր, որի հայրը թույլ էր տալիս, որ իր աղջիկը սովորի տարբեր մասնագիտացումներ, այդ թվում նաև նկարչություն, եւ արդեն պատանի տարիքից Սոֆոնիս Բանգիսոլան հասկացել էր, որ նկարչությունը պետք է դառնա իր կյանքի միակ, այսպես ասած, ճանապարհը, եւ նրա ստեղծած աշխատանքները ոչ պակաս նշանավոր են եւ ոչ պակաս հետաքրքիր, քանի ժամանակակից վերածննդի այլ ներկայացուցիչների։ Սոֆոնիս Բանգիսոլան մասնագիտանում էր տարբեր իհարկե ժանրի ստեղծագործություններում, բայց նրա աշխատանքներում գերակշռում էին հատկապես դիմանկարները, նա վերցնում էր դիմանկարների պատվերներ, խմբային դիմանկարներ էր հիմնականում անում։ Անգամ նրա համբավը այնքան էր աճել, որ նա, այսպես ասած, Dux Alba-ի դիմանկարը անելու համար հրավիրվում է իսպանական արքունիք եւ դառնում է իսպանական արքունիքի պալատական նկարչուհին։ Այո, 16-րդ դարում կին արվեստագետը դառնում է ինչ որ մի երկրի արքունական նկարչուհի։ Բայց ինչու նա այն նշանակությունը չստացավ, ինչպես օրինակ Լեոնարդո Դա Վինչին կամ այդ ժամանակաշրջանի այլ արվեստագետներ։ Սոֆոնիս Բանգիսոլայից բացի եղել են նաև այլ նկարչուհիներ։ Օրինակ Ռոբերտո Դե Ռոսի, նշանավոր կին քանդակագործ, դարձյալ վերածննդի ժամանակաշրջանի։ Նա սովորել էր քանդակագործությունը դեռ վաղ տարիքից,
Եվ հետաքրքիր է, որ քարի հետ շատ չկարողանալով աշխատել, թեև նա քարի վրա հրաշալի աշխատանքներ է թողել, աշխատում էր կորիզների, մշկերի կորիզների վրա։ Ահա այդպես էր մասնագիտանում հանդակագործության ասպարեզում, եւ կարելի ասել շատ մանր, յուրօրինակ ֆիլիգրան աշխատանք էր կատարում մշկերի կորիզների վրա։ Եվ պահպանվել են նմանօրինակ ստեղծագործությունների նմուշներ, որոնք թույլ են տալիս պատկերացնել այդ աղջիկը, այդ կին արվեստագետի տաղանդի, այսպես ասած, շնորհի ուժը։ Մի խոսքով հասկացանք, որ վերածննդի ժամանակաշրջանում եղել են նշանավոր կանայք, կին արվեստագետներ, որոնց պատմությունը մոռացության տվեց։ Հաջորդ դարում, արդեն բարոկոյի ժամանակաշրջան, արդեն 1600-ականներ, 1700-ականներ, եղել են այնպիսի նկարչուհիներ, ինչպիսիք են օրինակ Արտեմիզ Ջենտիլեսկին, ում հայրը ևս նշանավոր նկարիչ էր, եւ իր մասնագիտացումը նա ձեռք էր բերել հենց իր հոր արվեստանոցում, եւ վաղ տարիքից սկսել էր ստեղծագործել։ Հետագայում հայրը նրան, այսպես ասած, հանձնել էր մեկ այլ նկարիչ վարպետի արհեստանոց կամ արվեստանոց, ասեմ, որտեղ նա ավելի կայացել էր իր մասնագիտական ընտրած ճանապարհին, բայց եղել էր որոշակի ոտնձգություն այդ վարպետի կողմից, իր ուսուցիչ վարպետի կողմից, եւ դա շատ խոր հետք էր թողել աղջկա Արտեմիզիայի հոգում, եւ նա իր հետագա կյանքում, երբ ստեղծագործում էր, շատ աշխատանքներ էր կատարում, հատկապես կանանց նվիրված, կանանց թեմաներով եւ ամենակարևորը ուժեղ կանանց թեմաներով։ Միգուցե ոտնձգության, այսպես ասած, սեռական ոտնձգության ենթարկված կինը պետք է հետագայում իր բողոքը, հա, արական սեռի ներկայացուցիչներին կամ, այսպես ասած, այդ սեռական խտրականությունը արտահայտեր իր ստեղծագործություններում։ Նա ընտրում էր այնպիսի կանանց կերպարներ, ինչպիսիք էին Հուդիթը, ով Օլոֆերնի գլուխն է կտրում, հա։ Նմանօրինակ ստեղծագործություններ հայտնի են վերածննդի բարոկոյի եւ այլ ժամանակաշրջանի շատ նշանավոր տղամարդ արվեստագետների ստեղծագործություններից, բայց կանանց մոտ դա հազվադեպ է, եւ արի ուտես Արտեմիզ Ջենտիլեսկի աշխատանքներում դրանք շատ տաղանդավոր, շատ հզոր հորինվածքներ են իրենցից ներկայացնում, որտեղ կարելի է նաեւ հոգեկերտված զգալ իրեն ստեղծողի։ Կարելի է զգալ այն հույզերը, որ ապրել է կին նկարչուհին նմանօրինակ թեմակերտելիս, որովհետև Հուդիթը, ով հրեա ժողովրդին իր ժողովրդին փրկում էր, այսպես ասած, գրավիչ բռնակալ Օլոֆերնից, նրան, այսպես ասած, խափեությամբ սիրահետելով, սիրաշահելով, նրան հաղթելով, նրա գլուխը, այսպես ասած, կտրելով եւ մատուցելով իր ժողովրդին, հաղթանակած կնոջ կերպար էր հանդիսանում Արտեմիզ Ջենտիլեսկի համար։ Միգուցե նա իր ստեղծագործություններում այսպեսի հզոր կանանց ներկայացնելով կամ հաղթանակած կանանց ներկայացնելով հաղթում էր ինքն իրեն կամ այն պատմությանը կամ այն վատ դեպքերին, որին ականատեսներ ինքը դարձել։ Մի խոսքով, Արտեմիզ Ջենտիլեսկի, մի հետաքրքիր նկարչուհի, որին արժե հիշել, որի ստեղծագործություններով արժե հիանալ։ Էլիզաբետա Սիրանի, հետաքրքիր նշանավոր դարձյալ Բոլոնիայից իտալացի նկարչուհի, շատ քչերը գիտեն։ Անգամ քչերը գիտեն, որ այս կին նկարչուհին, ով դարձյալ վաղ տարիքից էր սկսել նկարել եւ իր ապրուստը հոգում էր բազմաթիվ պատվերներ ստանալով, ստեղծել է տարբեր սյուժեներ, տարբեր ժանրերի է անդրադարձել, եւ հատկապես նրա ստեղծագործության մեջ հատկանշական են կրոնական թեմայով եւ հատկապես աստվածամոր պատկերները։ Եվ այո, մի զարմացեք, մենք Հայաստանում, Երևանում ունենք Էլիզաբետա Սիրանի աստվածամոր մի պատկեր, որը գտնվում է Հայաստանի ազգային պատկերասրահում, եւ շատ կուզենայի, որ մեր հայ արվեստասեր հասարակությունն էլ անդրադառնար այն կին նկարչուհիներին, ովքեր կերտել են արվեստի պատմությունը, նկարչության պատմությունը, քանդակագործության պատմությունը, եւ նրանց համբավը հասել է մեր օրեր, սակայն մի փոքր անտեսված, մի փոքր մոռացված վիճակում։ Եվ իզուր չէ նորից հիշել, որ կին արվեստագետների ստեղծագործությունները պակաս հետաքրքիր չեն եւ պակաս ուժեղ, այսպես ասած, ձեռքով չեն կատարված։ Հին ժամանակներից վերադառնանք, հասնենք մինչև 19-20-րդ դար, երբ սկսեց ձևավորվել արվեստի այն մոտեցումները, որոնք մենք հիմա ունենք։ 19-րդ դարը եւս տվեց կին նշանավոր նկարչուհիների, ինչպես օրինակ Բերտա Մորիզոն, որի նկարը դուք տեսնում եք ձեր առջև։ Բերտա Մորիզոն իմպրեսիոնիստ կին նկարչուհի էր։ Հատկապես երբ անդրադառնում են իմպրեսիոնիզմի պատմությանը կամ իմպրեսիոնիզմի գեղանկարչությանը, սովորաբար դա տեղի է ունենում դարձյալ իմպրեսիոնիզմի հայտնի տղամարդ ներկայացուցիչներով։ Բայց արի ուտես, նրանց շարքում կար նաև իգական սեռի հետաքրքիր ներկայացուցիչ Բերտա Մորիզոն,
ով առաջին ցուցահանդեսին է հենց մասնակցել իմպրեսիոնիստների, որը տեղի ունեցավ 1874 թվականին լուսանկարիչ Նադարի արվեստանոցում Փարիզում։ Եվ այդ օրվանից ի վեր իմպրեսիոնիստները եւ իմպրեսիոնիստական այդ գեղարվեստական ուղղվածությունը հայտնի դարձավ եւ մինչ օրս նշանավոր է մնում։ Եվ այդ նշանավոր իմպրեսիոնիստ նկարիչների կողքին գործում ու ստեղծագործում էր հենց Բերտա Մորիզոն։ Ինչն է հետաքրքիր, եթե դիտարկենք տղամարդ իմպրեսիոնիստների կամ տղամարդ արվեստագետների ու կին արվեստագետների ստեղծագործություններում։ Քանի որ կանայք նախ սեռից դատելով կինեն, մայրեն, ընտանիքի օջախի, այսպես ասած, նշանավոր կերպարն են, որոնց միշտ երկրպագել են շատ հին ժամանակներից, հիշենք դեռևս մայր իշխանության ժամանակներում, երբ կինը պտղաբերող էակ էր, որին երկրպագում էին, որին պատկերում էին բազմաթիվ գեղարվեստական ստեղծագործություններում, եկավ նոր ժամանակներ եւ ինքը սկսեց ստեղծագործել։ Կանայք նշած ժամանակներից ի վեր հասնելով մինչև 19-րդ դար, ինչպես նշեցի, այսպես ասած իրենց մուտքը արգելված էր գեղարվեստական դպրոցներ, գեղարվեստական ստուդիաներ հաճախել եւ կրթություն ստանալ։ Բայց երբ 19-րդ դարում արդեն կին աղջիկներին, կանանց, կին արվեստագետներին թույլատրեցին ստուդիաներ հաճախել եւ ստանալ գեղարվեստական նկարչական մասնագիտացում, այստեղ կար դարձյալ խտրականություն։ Կանանց չէին թույլատրում նկարել մեր բնորդ։ Այսինքն այն սրահներում, որտեղ աշխատում էին արական սեռի ներկայացուցիչները եւ մերկ բնորդ էին նկարում, կանաց չէր թույլատրվում մերկ բնորդ նկարել։ Եվ դա է հիմնական պատճառը, որ կին արվեստագետների ստեղծագործություններում գերիշխում են այնպիսի ժանրեր, որտեղ այդ մերկությունը ինչ որ ձևով նկատելի չէ։ Հիմնականում կանայք ընտրում են դիցաբանական կամ կրոնական սյուժեներ, ընտրում են կենցաղային սյուժեներ, կենցաղային ժանր, ինչպես օրինակ Բերտա Մորիզոյի մոտ է տեղի ունեցել, Բերտա Մորիզոյի գործերի հիմնական մասը կամ դիմանկարներ են կամ, այսպես ասած, կենցաղային ժանրի սյուժեներ են։ Կամ անիմալիստական ժանրն էին անում, կամ նատյուրմորթի ժանրին էին դիմում, որպեսզի այդ թերացումը, այսպես ասած, բնորդի առումով, մերկ ֆիգուր նկարելու առումով, իրենց ստեղծագործություններին ի վնաս չլիներ։ Բայց արդեն նոր ժամանակներում կանայք սկսեցին այն հավասար միջոցներով եւ այն հավասար իրավունքներով ընդունվել տարբեր բուհեր, գեղարվեստական ակադեմիաներ, գեղարվեստական դպրոցներ եւ ստանալ նույն մասնագիտացումը նույն իրավական իրավունքներով, ինչ որ տղամարդիկ։ Եվ դա կատարվեց իշնորհիվ այն ֆեմինիստուհիների, ովքեր 19-րդ դարից ի վեր 20-րդ դարում, հատկապես 20-րդ դարի կեսերում կանանց իրավունքների համար էին բողոքում եւ պաշտպանում էին կանանց իրավունքները եւ ժողովրդին, հասարակությանը ցույց էին տալիս, թե կինը ինչ իրավունքների է արժանի։ Սովորաբար այդ ֆեմինիստական, այսպես ասած, շարժումները սկսվեցին սուֆրաժիստական շարժումներից, երբ կանայք առաջին անգամ սկսեցին իրենց ձայնը բարձրացնել ընտրության մասնակցելու ձայնի իրավունքի համար։ Հետագայում արդեն դա ներաճեց, դարձավ ավելի լայն բնագավառների հետ առնչվող, այսպես ասած, ցույցերի, եւ կանայք սկսեցին ամեն անգամ հասարակության մեջ գենդերային խտրականության դեմ պայքարել։ 1980-ականներին հետաքրքիր մի ֆեմինիստուհիների խումբ կար, ովքեր միշտ ակցիաներով էին հանդես գալիս, պլակատներ, պոստերներ էին ներկայացնում, ցույցեր էին կազմակերպում, ակցիաներ էին կազմակերպում, ի շահ կանանց, բարձրացնելով կանանց իրավունքները արվեստի բնագավառում։ Օրինակ, նմանօրինակ կին ֆեմինիստուհի կանանց, այսպես ասած, արվեստագետ կանանց մի խմբավորում էր Գերիլա Գիրլսը, ովքեր 1980-ականներին նմանօրինակ շարժումներ էին իրականացնում, եւ մի անգամ մի պոստեր, այսպես ասած, հրապարակեցին, որով ասվում էր. ինչու պետք է կինը մեր կանա, որպեսզի հայտնվի արվեստի պատմության մեջ, արվեստի բնագավառում։ Ասածը նա էր, որ սովորաբար կանանց արական սեռի ներկայացուցիչները պատկերում էին հիմնականում մեր աստվածուհիների կերպարանքով եւ այլն, եւ նրանք այդ մերկ ստեղծագործություններով կինը թանգարաններում, ցուցասրահներում էր կախվում։ Եվ միայն այդպես էր, հա, դառնում հանրությանը հասանելի։ Ինչու պետք է նա մեր կանա ինչ որ մի ստեղծագործության համար, որպեսզի հասարակությունը իրեն տեսնի։ Միթե կինը արժանի չէ առանց մեր կանալու դառնալ արվեստական բնագավառի, արվեստի ստեղծագործություններ ստեղծող բնագավառի մի մասը եւ կարեւոր մասերից մեկը։ Այսպիսով ներկայացրեցի շատ հակիրճ, թե ինչպիսի պատմություն է անցել կերպարվեստի պատմության մեջ կանանց դերը, կին արվեստագետների ստեղծագործությունների դերը, եւ փորձենք հասկանալ
20-րդ դարը տվեց այնպիսի նշանավոր կանանց, ինչպիսիք էին մեքսիկացի նկարչուհի Ֆրիդա Կալոն, ով դարձյալ ինչպես Արտեմիզը Ջենտիլեսկին իր արվեստի գործերում ներկայացնում էր կանանց խնդիրները, նա ինչ-որ ձևով ֆեմինիստական ստեղծագործություններ էր կերտում, որոնցում իր սեփական կանացի հույզերը, իր սեփական դժբախտություններն էր ներկայացնում։ Սովորաբար, օրինակ, Արտեմիզը Ջենտիլեսկին ասում են առաջին ֆեմինիստուհի նկարչուհին։ 20-րդ դարի ֆեմինիստ նկարչուհիներից մեկին կարելի է համարել նաև Ֆրիդա Կալոին։ Վերադառնանք Հայաստան։ Համաշխարհային կերպարվեստում կին արվեստագետներին ինչ որ չափով ճանաչեցինք։ Հայ կերպարվեստը ունի արդյոք կին արվեստագետներ։ Այո, ունի։ 19-րդ դարից այս կողմ, հատկապես 20-րդ դարի հայ կերպարվեստի պատմության մեջ, մենք ունենք շատ նշանավոր կին արվեստագետներ, եւ քանդակագործներ, եւ նկարչուհիներ։ Օրինակ, ձեր առջև տեսնում եք 20-րդ դարի ամենանշանավոր, կարելի ասել, ամենահետաքրքիր նկարչուհիներից մեկի՝ Արփենիկ Նալբանդյանի կերտած ստեղծագործություններից մեկը՝ Զանգեզուրցի կնոջ պատկերն եք ձեր առջև տեսնում։ Արփենիկ Նալբանդյանը գեղանկարչուհի էր, ով իր ուսումնական, այսպես ասած, կյանքը սկսել էր դեռևս Թիֆլիսում, իսկ ինքը Թիֆլիսեցի էր, Թիֆլիսի գեղարվեստի ակադեմիայում, մինչ 1941 թիվը։ Այնտեղ նա ճանաչել էր իր համակուրսեցու 20-րդ դարի մեր հայ կերպարվեստի արական սերի արդեն նշանավոր ներկայացուցիչ Էդուարդ Սաբեկյանի հետ, ով դառնալու էր իր ամուսինը եւ նրա հետ ուսումը ավարտելուց հետո Թիֆլիսից տեղափոխվելու էին Հայաստան, հարստացնելու մեր հայկական, երևանյան, այսպես ասած, արվեստի կյանքը, եւ նրանց թողած ստեղծագործությունները իհարկե, այսպես ասած, մեր հայ կերպարվեստի գանձերն են հանդիսանում։ Թիֆլիսի ակադեմիան, գեղարվեստի ակադեմիան տվել է այնպիսի նշանավոր արվեստագետների հայ կերպարվեստի համար, ինչպիսիք էին ոչ միայն Արփենիկ Նալբանդյանն ու Էդուարդ Սաբեկյանը, այլև Ռիփսիմե Սիմոնյանը, այլև Թերեզա Միրզոյանը, ովքեր քանդակագործներ են։ Ռիփսիմե Սիմոնյանը քանդակագործ խեցեգործ էր, ով ավարտելով Թիֆլիսի գեղարվեստի ակադեմիայի բաժինը մասնագիտացված, տեղափոխվում է Երևան, եւ այս երեք ներկայացուցիչ կանայք այն աշխատանքին են դառնում, որ ստեղծեն, որ մեր կերպարվեստը ավելի լավը, տալով նոր սերունդներ։ Այսինքն, նրանք կցվեցին կրթական աշխատանքին, երբ 1945 թվականին բացվեց Գեղարվեստի Պետական Ակադեմիան, այն ժամանակ Գեղարվեստաթատերական ինստիտուտը հետագայում այն վերանվանվեց, նրանք աշխատում էին այնտեղ որպես դասախոս եւ կրթում էին այդ մասնագիտացման նորանոր սերունդներ, որոնց անունները շատ նշանավոր են հայ կերպարվեստի պատմության մեջ։ Ահա, ընդամենը 3 կանանց անուններ նշեցի այսօրվա մեր թեմայի շրջանակում, ովքեր ստացել են մասնագիտական կրթություն, իրենց ժամանակում արդեն հասու էր մասնագիտական բարձրագույն կրթությունը, եւ կանանց, եւ տղամարդկանց հավասար նրանք կարող էին կրթություն ստանալ, եւ հետագայում արդեն իրենց ստացած գիտելիքները փոխանցել նորանոր սերունդների։ Օրինակ, Արփենիկ Նալբանդյանի ստեղծագործությունները այնպիսի տղամարդու ուժով են, այսպես ասած, վրցնի ուժ հասկացություն գոյություն ունի արված, որ չեն կարող զիջել ոչ մի արական սերի ստեղծագործողի գործին։ Եթե չիմանանք, որ ստեղծագործությունը կին է արել, ապա վրցնահարվածներից, հորինվածքից դատելով կարելի է մտածել, որ ստեղծողը տղամարդ է։ Իսկ ինչու՞ չէր կարող կինը տղամարդուն հավասարազոր կերտեր արվեստի գործեր։ Արփենիկ Նալբանդյանն էլ իր ստեղծագործություններում շատ էր հիշում կանանց։ Շատ են կանայք իր թեմաներում, իր ստեղծագործություններում։ Օրինակ, կին Սևամորթ կին, որ խորհրդային կերպարվեստում շատ քիչ էր հանդիպում, Սևամորթ կնոջ, Սելեսինա Կոլի պատկերին, դիմապատկերին ենք մենք հանդիպում Արփենիկ Նալբանդյանի գործերից մեկում։ Նրա գործերում շատ են հայ ավանդական կնոջ կերպարները։ Օրինակ, այս Զանգեզուրցի կամ Սյունեցի կնոջ կերպարը իր ողջ տարազային հատկանիշներով ցույց է տալիս ոչ միայն հայ կնոջ ուժը, այլև կին արվեստագետի ուժը։ Եվ Արփենիկ Նալբանդյանի, Ռիփսիմե Սիմոնյանի, որի քանդակները զարդարում են Երևանյան մեր փողոցները, այո, Ռիփսիմե Սիմոնյանը, ով ժամանակին աշխատել է Ճենապակու գործարանում որպես գլխավոր մասնագետ, հետագայում ստեղծում էր քանդակներ մեծաչափ, կավե քանդակներ, այո, մեր Երևանի փողոցներում կարելի է գտնել հայուհու կերպարը մարմնավորող խեցեգործական քանդակների, որոնք մինչ օրս հիացնում են մեզ իրենց, այսպես ասած, հմայքով, եւ Թերեզա Միրզոյան եւ այլոք։ Մի խոսքով, կին արվեստագետները ունեն իրենց ձեռագիրը, կերտել են պատմություն կերպարվեստի պատմության մեջ, եւ մենք
սերունդները պետք է նրանց հիշենք եւ պետք է այդ խտրականությունը չլինի կերպարվեստի ասպարեզում։ Արական սեռի ներկայացուցչի գործն է լավը, թե իգական սեռի ներկայացուցչինը։ Փաստորեն Թբիլիսիի Գեղարվեստի Ակադեմիան տվել էր այնպիսի նշանավոր ներկայացուցիչների, որոնց անունը մենք այսօր հիշում ենք, որոնք հետագայում պետք է կծվեին այն աշխատանքին, որ Հայաստանում էլ ստեղծվի կրթօջախ, բարձրագույն կրթօջախ, ինչպիսիք են Գեղարվեստի Պետական Ակադեմիան, որը պետք է նորից տար արվեստագետ նորանոր սերունդներ։ Գեղարվեստի Ակադեմիայից առաջ 1921 թվականին Երևանում բացվել էր Կովկասում առաջին գեղարվեստական դպրոցը, ուսումնարանը, տեխնիկումը ժամանակին, Գեղար տեխնիկումը։ Այսօրվա Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի Պետական քոլեջն է։ Ժամանակին այն Գեղար տեխնիկում էր կոչվում կամ Գեղարվեստարդյունաբերական տեխնիկում։ Եվ 1921 թվականին, այսինքն 20-րդ դարասկզբում Երևանում, Հայաստանում գործում էր գեղարվեստական կրթօջախ, որտեղ չկային այդպիսի խտրականություններ, արական սեռի ներկայացուցիչներ են սովորում, թե իգական։ Այնտեղ հավասարազոր, հավասար իրավունքներով սովորել են եւ իգական սեռի ներկայացուցիչներ, եւ արական, տարբեր բաժիններում, եւ գեղանկարչության, եւ քանդակագործության, եւ հետագայում արդեն իրենց բարձրագույն կրթությունը շարունակել են ավելի բարձրագույն դպրոցում, որն է Գեղարվեստի Ակադեմիան, որը բացվեց տարիներ հետո 1945 թվականին, ինչպես նշեցի, որտեղ աշխատում էին Թիֆլիսից, այստեղ Երևան տեղափոխված Արփենիկ Նալբանդյանը, Էդուարդ Իսաբեկյանը, որի որդին հիմա Գեղարվեստի Պետական Ակադեմիայի ռեկտորն է։ Այսինքն նշանավոր մի ընտանիք, որի համարյա բոլոր ներկայացուցիչները կերպարվեստի, հայ կերպարվեստի զարգացման գործում իրենց ներդրումը ունեցել են։ Իսկ ինչ էր կատարվում օրինակ 20-րդ դարից առաջ։ Դե պարզ է, որ Հայաստանում չկային այն կրթօջախները, որտեղ կանայք կարող էին մասնագիտացում ձեռք բերել։ Եվ կին արվեստագետ, եթե այդպես նկատի ունենանք, կին արվեստով զբաղվող ներկայացուցիչները ոչ թե այդքան գեղանկարչություն կամ քանդակագործությամբ էին զբաղվում, այլ ավելի նուրբ, այսպես ասած, դեկորատիվ կիրառական արվեստով, ինչպիսիք են ասեղնագործությունը, կարպետագործությունը, եւ ժամանակին տղամարդկանց թվում էր, որ հենց այդ օրինակ բնագավառներով պետք է կինը զբաղվի։ Օրինակ, մեր նշանավոր Արզու Խաթունը իր դստրերի հետ եւս զբաղվում էր վարակույրների կամ կարպետների ստեղծմամբ։ Հետագայում արդեն սկսեցին կրթօջախներ բացվել։ 16-րդ դարում Իտալիայում բացվեցին, Իտալիայի տարբեր քաղաքներում բացվեցին կրթօջախներ, ինչպես օրինակ Բոլոնիայի ակադեմիան, ինչպես օրինակ Ջորջո Վազարի գծագրի ակադեմիա դպրոցը, ինչպես օրինակ Սուրբ Ղուկասի դպրոցը եւ այլ եւ այլ եւ այլ։ Մի խոսքով, հասանք մեր օրեր եւ արդեն ունենք աշխարի բոլոր ծայրերում, բոլոր երկրներում այնպիսի կրթօջախներ, որոնք մեզ կանանց թույլ են տալիս տղամարդկանց հավասար ստեղծել արվեստի գործեր եւ սովորել այդ մասնագիտացումը դեռ վաղ տարիքից, պատանի տարիքից։ Շնորհակալություն ուշադրության համար, մնացեք բարյավ։